Ձմեռ Պապի կայս փոքրիկի աչքին ամանորի գիշերը երևացել է մի քանի անգամ։ 3 անգամ զառներ եմ գիշերը։ Կարմիր շորերով, սպիտակ մորուքով, ագնոցներով։ 6-ամյա Լևոնին Ձմեռ Պապն ամեն արթնանալիս նվեր է տվել։ 2 հատկան ստրունկտեր, Սպայդերմենի արձանիկ, հոր։ Իսկ Հանրապետության հրապարակում փոքրիկ Լևոնը մոլորվել է միանգամից բազմաթիվ Ձմեռ Պապեր տեսնելով. Ատրակցիոններ, նվերներ եւ լուսանկարներ Ձմեռ Պապիկների հետ եւ այլն, սակայն այս ամենի համար պետք է վճարել։ Հիմա երեխան գիտի, որ ամեն ինչը գումարով է։ Ծնողներից ոմանց մտահոգում է այն փաստը, որ իրենց սերնդակիցները ավելի շատ էին հավատում ու անհամբեր սպասում Ձմեռ Պապին։ Իսկ որքան արժի Ձմեռ Պապու հետ լուսանկարվելը շարունակում է գաղտնի մնալ, այս մասին Պապերը հրաժարվում են խոսել տեսախցիկի առաջ։ Այս օրերին հրապարակում հայտնված երեխաներից շատերը ստիպված են բավարարվել միայն Ձմեռ Պապերին և ցյունանուշներին տեսնելով և նրանց մաղթանքները լսելով, քանի որ միայն դա է անվճար։ Մերքի խաղություն լինի, մեր ջահելներին ենթադրենք բարի ծառայություն լինի, պաշտպանությունը նորմալ լինի, ժողովրդի վիճակը կարգավորված լինի, ամենան լավն ու բարի, թող լինի մեր ժողովուրդը։ Սուսաննա Պողոսյան, Սևակ Մեսրոպյան, ԵՊՖ։